աշխատել տեմպով ու որակով տարվա լավագույնը ճանաչվելու համար։ Արտադրության եւ ծառայությունների ոլորտի լավագույններին առանձնացրել է կառավարությունը։ Հայաստանի խոշոր եւ միջին բիզնեսը ներկայացնող 10 ընկերություն 2015 թվականի գործունեության արդյունքներով արժանացավ կառավարության ամենամիամրցանակին։ Լավագույններին ընտրել են Էկոնոմիկայի նախարարությունը եւ Ստանդարտների ազգային ինստիտուտը։ Սա ավելի կմոտիվացնի մեզ բարձր որակյալ ծառայություն մատուցելու համար։ Արտադրանք թողարկող ձեռնարկությունների համար բոլորովին երկրորդական չի նորմալ, առողջ, պարզ, տափանցիկ մրցակցություն ստեղծելու գաղափարը։ Եթե պետությունը, կառավարությունը գնահատում է արտադրանքը տեղական, բնականաբար խթանում է։ Կառավարության մրցանակը ընկերությունների համար ոչ միայն գնահատական է տեղական շուկայում մրցունակ որակապահովելու համար, այլ նաև ԱՊՀ եւ արտասահմանյան մյուս շուկաներում աչքի ընկնելու հնարավորություն։ 10 կազմակերպությունները, որոնք որ այսօր ներկայացված են եւ արդեն փորձագետների աշխատանքի արդյունքում ճանաչվել են որպես հաղթողներ, հենց այն կազմակերպություններն են, որոնց իրենց կողմից մատուցած ծառայությունների եւ արտադրված արտադրանքով մրցունակ են ոչ միայն տարածաշրջանում, այլ նաեւ գրեթե միջազգային ցուցանիշներին համապատասխանել։ Սրա նպատակը եւ քաղաքական նշանակությունը նաեւ նա է, որ հետագայում այս կազմակերպությունները, որոնք կառավարության որոշմամբ ստացել են մրցանակ, իրավունք են ձեռք բերում մասնակցել նաեւ ԱՊՀ երկրների մրցանակաբախտյանը։ Հաղթողներին անձամբ տեսնելու եւ նրանց արտադրանքի որակը ստուգելու է եկել Ռուսաստանի չափագրության դաշնային գործակալության Ռոստանդարտի պետ Ալեքսեյ Աբրամովը։ Нашей экономики, которая сейчас работает. Հաշվի առնելով, որ մեր տնտեսություններն աշխատում են որպես ընդհանուր շուկա, արտադրանքն ու ծառայություններն էլ կարող են ազատ ներկայացվել ու նոր սպառողներ գտնել եվրասիական բոլոր երկրներում։ Շատ կարևոր է, որ կառավարությունները զբաղվում են նման ծրագրերի ստեղծմամբ։ Ռուս Պաշտոնյան նշեց, որ մոսկովյան շուկայում հայկական արտադրանքը առատ է ներկայացված, թեև մեծ ներուժ դեռ կա։ Հայկական ապրանքի համար բաց են նաև ԵԱՏՄ մյուս պետությունները։ Լիլիթ Ասլանյան, Խաչատուր Եսայան, ժամը դրատվական։